Այ ինչա կատարվում։ 21 թվին Փաշինյանն ասում էր, որ ոչ մի իրավական հիմք չկա այսպես կոչված անկլավների վերաբերյալ։ Ու եթե ինչ որ քարտեզների վրա ինչ որ բան ա գծած, այդ չի նշանակում, որ դա տենց է, պետք է լինի իրավական հիմքեր։ Մենք մինչև այս պահը ինչքան ուսումնասիրել ենք, անկլավների գոյության իրավական հիմք չենք գտել։ Հիշում եք, մի քանի անգամ կամ ձեզ այդ այս ֆորմատով կամ այլ տեղերում ասել եմ, քարտեզը ինչ է, քարտեզը գծագիր է, որ ոնց կարող ես գծել, պետք է իրավական հիմքը նայես։ Եվ մենք այս պահի դրությամբ ինչքան ուսումնասիրում ենք իրավական հիմքերը, անկլավների գոյության իրավական հիմք չենք տեսնում, չենք գտնում։ 21 թվից հետո ինչ եղավ, որ ինքը հանկարծակի գտավ իրավական հիմք, որի արդյունքում Տիգրանաշենը եւ մնացած գյուղերը սենց ավտոմատ վերածվեցին ադրբեջանականի։ Միգուցե Ալիևը ինչ որ հիմքեր տվեց, այսինքն Ալիևը ինչ ուզում գծում, գրում, տալիս է, դա Փաշինյանի համար հանդիսանալու է հիմք։ Խիա հիմա 26 թվին խոսքի 3 ու քարոզարշավի ժամանակ ասում էր, որ անկլավներ կան ու պետքա վերադարձնենք։ Քյարքին Հայաստանի տարածք չի։ Բարխուդարլուն Հայաստանի տարածք չի։ Յուխարի Ասկիպարան Հայաստանի տարածք չի։ Սա փաստ է, որի հետ մենք պետք է առնչվենք։ Այդ ինչ փոխվեց 21 թվից հետո։ Փոխվեց այն, որ Փաշինյանից Ալիևը ինչ պահանջում է, էսի կամակատար անում է։ Ու մենք էսի հանդուրժելու ենք, մենք էլի հանդուրժելու ենք, որ էսի հողեր հանձնի արդեն Հայաստանի Հանրապետությունից։ Փաշինյանի աջակիցներ, որ ասում էին Ղարաբաղը մերը չի, պետք է հանձնենք, նախկինները իբր թե 30 տարի առաջ հանձնել են։ Այս Տիգրանաշենում մնացած գյուղերն են նախկինները 30 տարի առաջ հանձնել։ Արա այնա հենց ձեր առաջնորդը ասում է, որ հենց 21 թվի ինտերվյուի ժամանակ, որ ոչ մի իրավական հիմք չկա անկլավների վերաբերյալ։ Ու հիմա ասում է, որ կա։ Դուք հարց չունեք տալու այդ մարդուն, թե այդ ոնց հայտնվեց այդ իրավական հիմքերը։ Իմիջիայլոց ասեմ, որ հենց Փաշինյանի կառավարությունը ընդունել է այդ տարածքների վարչության օրենսգրքում, որ Տիգրանաշեն եւ մնացած գյուղերը հանդիսանում հայկական գյուղեր, հայկական տարածքներ են, ու այնտեղ տեղի են ունեցել ընտրություններ։ Խոսքի 13/50 տեղամասը եղել է Տիգրանաշենում։ Եթե հայկական չի Տիգրանաշենը, դու ոնց ես այնտեղ ընտրություն անցկացնում։ Դու չուժո երկրում ընտրություն ես անցկացնում։ Հա, այ մանիպուլատոր, մուտիլովշիկ։